Merci. Հարգելի քաղաքացիներ, ազատարեր ուշադրան օլիգարխի ճաշումը ամեն օր մարշոցի կուրակից ժամը 15:00-ին կազմակերպում է երթեր ի պաշտպանություն ծածկաչուկայի։ Ուստի բոլոր արժանապատիվ քաղաքացիներին կոչ ենք անում բոյկոտել գեղեցիկ օլիգարխին պատկանող Yerevan City süpermarketleri ve günümler katarel pokrum için hanutleri. Բարև բոլորին, եթե հիշում եք ընդամենը մեկ երկու ամիս առաջ էլ մենք ստեղ էին, ձեզ հետ հանդիպում ունեցան և Մենք դասախոսներ եւ ուսանողներ ենք։
գործազուրկներ եւ գիտնականներ, զինվորականներ եւ ինժեներներ, բանվորներ, մենք ձերպես քաղաքացիներ ենք, մենք չենք հավատում որևէ փրկչին, որևէ կուսակցությանը, մենք գիտենք, որ միակ փրկությունը հայ ժողովրդի, հայկական պետության փրկությունը մեր ձեռքում է, մենք այլևս ոչ ոքուց չենք վախենում, որովհետև մենք այլևս չունենք որևէ բան կորցնելու։ Ինչով առանձնացավ ծածկա շուկայի համար պայքարողների երթը։ Մենք այսօր այցելեցինք մի տարածք, որը ըստ խոսակցությունների հերթական զոհեր պետք է լինեին։ Պետք է վերանալ հերթական շուկան եւ տեղը սարքել Երևան Սիթի։ Մենք ականատես եղանք, թե ինչպես են կտրվում ծառերը, որոնց հաշվին հետագայում պետք է ընդլայնվի շուկայի տարածքը։ Չնայած շուկայի տնօրինությունը հավաստիացրեց, որ նման բան չկա, բայց ըստ աշխատողների իրենց միջև դեկտեմբերի վերջ ժամանակ են տվել։ Մենք եկանք որոշելու, որ մենք պատրաստ ենք իրենց աջակցելու, եթե իրենք կազմակերպված ուզում են պայքարել իրենց աշխատատեղի եւ իրենց ապրելու իրավունքի համար։ Պարոն Հակոբյան, Էրեբունու շուկայի աշխատողների տրամադրվածությունից դուք ինչ որ եզրահանգում եք, իրենք պատրաստ են պետք եղած դեպքում ռուսկա կանի որ մենք արդեն նախնական խոսակցություն ունեցել էինք դեռ 2 ամիս առաջ, հայտնել էինք, որ մենք իրենց կողքը կանգնած ենք միշտ, եթե իրենք պատրաստ են պայքարել իրենց իրավունքները։ Այսօր եկանք հավաստիացնելու, որ ոչինչ չի փոխվել, իրենք էլ դրանից ավելի ոգևորվեցին եւ խոսացան, որ արդեն կանեն ինչ որ իրենց միացից հասնում։ Ամեն դեպքում ամեն ինչ կանեն օրինական շրջանակներում, որպեսզի կարողանան օգտակար լինել։